Sehr Nonna, sehr Susanna, Kyriakosyan entanik, sehr Gerasantsutyunner, sehr Barekamner, Ընկերներ, շատ դժվար է խոսել, եւ իրականում դժվար է եւ հեշտ է խոսել Արման Կիրակոսյանի մասին. Դժվար է, որովհետեւ այսօր ճանապարհ ենք դնում Արմանին. Եւ հեշտ է, որովհետեւ Արմանը փայլուն անձնավորություն էր, բյուրեղյա մարդ, իր բազմաթիվ առաքինություններով եւ առաքինի հատկություններով եւ իրականում եւ բարդ եւ կոմպլեքս եւ իհարկե շատ հաճախ շատ պարզ։ Այո, դժվար է այսօր խոսել Արման Կիրակոսյանի մասին եւ շատ հեշտ։ Եթե ես խոսեի Արմանի մասին որպես ընտանիքի մարդ, իհարկե ընտանիքի անդամները ինձնից լավ կարողանային ներկայացնել այդ, սակայն մեր բոլորի պատկերացման մեջ Արմանը հոյակապ ընտանիքի մարդ էր, փայլուն զավակ իր ծնողների և մայրիկի և հայրիկի, և շարունակող է իր մեծ հոր Ջոն Կիրակոսյանի մեծ գործի, հոյակապ եղբայր, եղբայր, որի նմանը երևի չես գտնի, հոյակապ ամուսին և հոյակապ զույգ Արմանը և Սուսաննա։ Եվ ես գիտեմ ինչպիսի բարձր որակների և ինչպիսի խոր նվիրված և սիրո հայր էր Արմանը։ Արման Կիրակոսյանը մեծ գիտնական է և կրկին ես չեմ, որ պետք է գնահատական տամ Արման Կիրակոսյանի, այլ այստեղ գտնվող և նրանք, որ այսօր այստեղ չեն, այս կամ այն պատճառով Արման Կիրակոսյանին, որպես մեր հայ պատմագիտության լավագույն մասնագետներից մեկը, որ ցանկացած ազգ կարող էր հպարտ լինել, մեկը, որ իր կյանքի գիտական ոչ գործնեությունը նվիրեց մեր ազգային պատմությանը, եղեռնի ճանաչմանը, հայ-բրիտանական հարաբերություններին, և որ շատ կարևոր է իր հոր Ջոն Կիրակոսյանի, Ջոն Կիրակոսյան գիտնականի գործի շարունակությանը։ Շատ եմ ափսոսում, որտեղ Արմանը դեռ շատ երկար տարիներ մեզ ներդրում և լումա պետք է բերեր հայագիտությանը։ Շատ եմ ափսոսում։ Եթե պետք է խոսենք Արման Կիրակոսյանի մասին որպես դիվանագետի, իհարկե ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար իր խոսքը կասի, բայց լինելով նրանցից մեկը, որ Արման Կիրակոսյանի հետ սկսել ենք դիվանագիտական ծառայությունը Հայաստանի Երրորդ Հանրապետությունում, կարող եմ ձեզ հետ կիսվել, որ առաջին իսկ տարիներից արտաքին գործերի նախարարության ստեղծման առաջին օրվանից Արմանը այնտեղ էր։ Այնտեղ էր որպես արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար, արտաքին գործերի նախարարի տեղակալ, դեսպան, մեր լավագույն և ամենափայլուն դեսպաններից մեկը։ Եվ որ ինչ որ իմաստով արտ գործ նախարարություն մտնելիս միշտ զգացում ունեի, որ մտնում եմ Արմանի տուն, ավելի շուտ իր հոր տուն, Ջոն Կիրակոսյանի տուն, մի մարդու, որ դեռևս խորհրդային տարիներին, դեռևս գոյություն չունեցող անկախ պետականության օրերին ստեղծել էր Հայաստանի և հայ ժողովրդի արտաքին գործերի նախարարի կերպարը։ Եվ ինչ որ իմաստով Արմանը իր ողջ դիվանագիտական կյանքի և ծառայության ընթացքում շարունակում էր իր հոր գործը։ Արման Կիրակոսյանը նաև սիրված մարդ էր, երկու օր առաջ երեկոյան տուն գնալիս փողոցով ինձ բացարձակապես անծանոթ մարդ մոտեցավ, ասեց, պարոն նախագահ, ուզում եմ ձեզ ցավակցեմ, ձեր ընկերոջն է կորցրել։
ասեցի շնորհակալ եմ եւ ասեց շատ ենք ցավում որովհետեւ ազնիվ մարդ էր հայրենասեր մարդ էր եւ նվիրված հետո չգիտես ինչի անցավ ռուսերնի կներեք ինձ պետք է ճիշտ արտաբերեմ այն ինչ որ լսեցի Он был очень серьезный человек. Тамерчан Повоц, Кишера. Я в этот керпарий меч артацов, мы наев айн керпары, вор мер жоурт, уни арман киракусаниц. Азнив, айренасер, ев лурч март, барца профессионал, ев наев гитнакан. Ев ярке, ворпес, воч мяйн энкер, наев ханрапетуцан нахага, мотацелов арман киракусаниц. Масин ампайман им Իմ մտքում եւ սրտում կա մեկ բառ, որ շատ էական է։ Արման Կիրակոսյան, ինչպես նաեւ իր հայրը, պետական մարդ էր, նվիրված իր ժողովրդին, իր ազգին եւ իր պետականությանը։ Դժվար օր է այսօր, մենք ճանապարհ ենք դնում Արման Կիրակոսյանին։ Վերջանում է Արման Կիրակոսյանի կյանքը հայրենիքում, այստեղ, այսօրը։ Բայց սկսվում է նոր կյանք, Արման Կիրակոսյան լեգենդի։ Եվ մեզնից յուրաքանչյուրը, ինչպես 1985 թվականի հունիսի 20-ին ավարտվեց Ջոն Կիրակոսյանի կյանքը, բայց սկսվեց Ջոն Կիրակոսյանի լեգենդը, այսօր սկսվում է Արման Կիրակոսյանի լեգենդը։ Եվ մեզնից յուրաքանչյուրը, Կիրակոսյան ընտանիքի յուրաքանչյուր անդամ պետք է շարունակի իր կյանքը և քայլի Արման Կիրակոսյան լեգենդի հետ միասին։ Իր ընկերները պետք է շարունակեն քայլել Արման Կիրակոսյան լեգենդի հետ, գործընկերները, մեր հայ դիվանագիտությունը, պետականությունը, սովորական մարդիկ, որոնք ճանաչում էին Արմանին, և իհարկե Արման Կիրակոսյան հոր և լեգենդի հետ իր ճանապարհը պետք է անցնի Արամը։ Եվ ես վստահ եմ, Արամ, որ դու քայլելու ես քո կյանքը և մեծ հաջողությունների ես հասնելու և ամեն օր խոսելու ես հայրիկի հետ, որտեղ ինչպես քո մեծ հայրը, քո հայրը լեգենդ է, մեր ժողովրդի լեգենդներից մեկը։ Շնորհակալ եմ։